թշնամին ունեցել է դիրքային առաջխաղացում, որի մասին տեղեկացնում է մեզ Արման Թաթոյանը իր հրատապ ասուլիսի ժամանակ։ Ներկայացնեմ ես Գեղարքունիքի մարզում, մասնավորապես Վարդենիսում տեղի ունեցածը։ Սա սահմանն է հայ-ադրբեջանական, սա ադրբեջանական դիրքն է, որ դեռ ներխուժել էին մի քանի տարի առաջ, եւ սա արդեն նոր դիրքի տեղակայում է Հայաստանի Հանրապետության տարածքից ներս ու ներխուժում Հայաստանի Հանրապետության սահման եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Ինձ մոտ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացուց հարց է առաջանում, ինչու այդ մասին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները տեղյակ չեն։ Վերևներում, դե իշխանական վերևներում, առհասարակ ամեն ինչից տեղյակ են։ Մենք տեղյակ ենք ամեն ինչից, բայց Թաթոյանը հնարավոր չի իշխանությունից լավ իմանա, թե որտեղ ինչ կա։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել, թե ինչպես է այդ հարցին պատասխանում ՔՊԱ-ական Ալխաս Ղազարյանը։ Ուր էր Թաթոյանը, որ մենք այնտեղ էինք ապրում, այդ որ վաղվանից ա եղել ինքը հայրենիքի մասին մտածող, Գեղարքունիքի մարզի բնակիչ, Գեղարքունիքի մարզի բնակչի հոգսով ապրող։ Խնդրում եմ, էլի, ասեք թող կպնի իրա գործերին, կարճ։ Այո, ճիշտ նկատեցիք, պատասխան չկա, միայն լղոզված խոսույթներ են եւ պաշտոնյային ոչ վայել բառապաշարով մեղադրանքներ ուղղված Արման Թաթոյանին։ Սիրելի հայրենակիցներ, դուք հասկանում եք, որ խոսքը մեր անվտանգությանն է վերաբերվում։ Այս մարդկանց օրոք ոչ սահմանին կա անվտանգություն, ոչ էլ երկրի ներսում։